2007 թվական 23 հոկտեմբերի։ Ոստիկանները փորձում են կասեցնել հանրահավաքի մասին իրազեկող թռուցիկներ բաժանող ակտիվիստների երթը։ Չնայած դրա օրինականությանը, ակտիվիստների նկատմամբ կիրառվում է բռնություն։ Մի մասը ձերբակալվում է։ Տեր-Պետրոսյանը գալիս է ոստիկանական բաժանմունք և պահանջում ազատ արձակել նրանց։ Կեսգիշերն անց ակտիվիստները դուրս են գալիս ոստիկանատնից։ Շարունակել պայքարը միշտ և բոլոր հանգամանքներում։ Մենք, այո, մեզ կարող են ձերբակալել, մեզ կարող են կալանավորել, բայց մեզ պատանդի կարգավիճակով պահել պիտի չկարողանան։ Մեր ընտանիքները, մեր բարեկամները, եթե ուզում են ինչ-որ բան անեն, պետք է դուրս գան փողոց և պայքարեն։